Գունես Ավանդ Բանկում ապագայի լավագույն ֆինանսական ակնկալիքով մարկես վերցրել բնակարան կամ ավտոմեքենա գնելու համար։ Իսկ ինչ գիտես դու բանկերի ու ֆինանսական շուկայի մասին։ Լրատվական ռադիոն եւ բանկային կարիերայի զարգացման կենտրոնը ներկայացնում է Բանկային գաղտնի քո խորհրդատուն ֆինանսական աշխարհում։ Ողջույն սիրելի ռադիո լսող, եթերում Բանկային գաղտնի հաղորդաշարը եւ ստուդիայում նրա մշտական վարող Արման Մալխասյանը։ Նախ կարելի է այսօր նվիրել մեր հաղորդման թեման այն երևույթին, ինչը տեղի ունենում համացանցում, այս վերջերս մենք ականատես ենք լինում, որ շատ տարբեր հայտարարություններ ենք տեսնում, որ այս պրոֆեսիոնալների խումբը, այն պրոֆեսիոնալը ինքը իրանով կազմակերպում են տարբեր տեսակի սեմինարներ, որոնք որ պետք է նպաստեն մեր հայ հասարակությանը, մեր երիտասարդությանը, մեր բիզնեսմեններին, իրենց բիզնես գիտելիքները բարձրացնելու առումով, և նրանք ուզում են նպաստել անձի կայացմանը, անձի որոշակի հնարավորությունների բացմանը, և դրանով իսկ նպաստել մեր հայ հասարակության, մեր հայ երիտասարդների պոտենցիալի ճիշտ նպատակային օգտագործմանը, որն էլ հնարավորություն կտա մեր երիտասարդներին մասնակցելով այդ սեմինարներին, ստանալ բիզնեսի մասին գիտելիքներ և անցնել արդեն մտածել կոնկրետ բիզնես գործունեության մասին։ Ինչը շատ ողջունել է և շատ մենք շնորհակալ ենք, որ նմանատիպ նախաձեռնություններով տարբեր երիտասարդներ հանդես են գալիս, բայց իհարկե մենք պետք է բերենք դա հասկանալի լինի, թե ինչի ենք մենք դա շնորհակալ և ինչ կարող է ինչ հնարավորություններ կբացի մեր Հայաստանում, մեր բանկային համակարգում և ինչքանով են դրանք արդյունավետ լինելու ըստ էության մեր Հայաստանի տնտեսությանը բանկային համակարգի զարգացման առումով։ Ուրեմն այդ սեմինարները, որոնք որ կազմակերպվում են, թե լավ, թե վատ, մենք այսօր չենք դնելու, քննարկենք, թե իրանք իրենց նպատակին մարդիկ հասնում են, արդյոք մասնակցելով այդ սեմինարներին, թե ոչ։ Մենք խոսել ենք այն մասին, որ այդ սեմինարների մասնակցությունը յուրաքանչյուր անձի մոտ ոնց է լինի, ինչ որ մի նպատակ բացում է նոր գիտելիքների հնարավորություն։ Նրանք ստեղծում են նրանց նպաստում են նրանց կողմից բիզնես գործունեություն սկսելու, ծավալելուն, և սա ոգևորում է և մոտիվացնում են բիզնեսի կայացմանը, նաև ճիշտ բիզնես կազմակերպելուն, աշխատանքի ժամանակի կառավարմանը և այլ տարբեր նպատակների, որոնք միայն ու միայն ենթադրում են դրական հետևանքներ։ Այս դրական հետևանքների արդյունքում մեր բիզնես միջավայրը, կարծում եմ, նախ և առաջ անուղղակի ձևով բարելավելու է։ Դրա առաջին դրական մասը։ Երկրորդ հատվածը, որ այն երիտասարդները, որոնք ունեն պոտենցիալ հնարավորություն բիզնես ստեղծելու, բայց չեն հավատում կամ չեն պատկերացնում, որ իրենց մեջ կա բիզնեսմենի, ասենք բիզնեսի մարդու կարողությունները, նրանք բացահայտում են այդ կարողությունները և փորձում են իրենց բիզնեսի մեջ։ Սա բնականաբար միանշանակ տնտեսության համար բարելավող գործոն է հանդես գալու, քանի որ այդ նոր նախաձեռնությունները, որոնք որ ենթադրում են այդ սեմինարներից հետո ոգևորված երիտասարդության մուտքը դեպի բիզնես միջավայր, դա ենթադրում է, որ գոնե այդ 10% այդ մասնակիցների ունենալու են բիզնես գաղափարներ, իրականացնելու են այդ բիզնես գաղափարները, ինչը կբերի առնվազն նոր աշխատատեղերի ստեղծմանը, նոր հարկատուների առաջացմանը, նոր գնողունակության, նոր ծրագրերի, նոր գաղափարների ներդրմանը տնտեսության մեջ, ինչը բնականաբար բերելու է այն համոզմունքին, որը որ տնտեսությունը կարող է ինչ որ չափով, թեկուզ դա լինի փոքր չափով, բայց աշխուժացում է տեղի ունենալու։ Ու յուրաքանչյուր աշխուժացում, եթե մենք տրամաբանական իր այսպես ասած բանը շղթան նկարենք, կհասկանանք, որ ցանկացած տնտեսական առաջընթաց, այսինքն արժեքի ստեղծում, որը որ մտնում է նոր տնտեսության մեջ, ինքը իր հետ առաջ է բերում որոշակի այդ արժեքի բաշխումը և վերաբաշխումը տնտեսության բոլոր սեկտորների, բոլոր հատվածների համար։ Այսինքն նոր գաղափարների ներդրումը Հայաստանի Հանրապետությունում, նոր ֆինանսավորում ստանալը թեկուզ արտասահմանից, թեկուզ այլ ներդրողների կողմից, որոնք որ նախկինում այդ ներդրումը, այդ գումարային ֆինանսական միջոցները իրենց պահում էին բանկերում, որպես օրինակի համար ավանդներ կամ իրենց դոշակների տակ, ինչպես ընդունված է ասել, սա պայմանական դոշակների տակ, ապա այդ գումարները, միջոցները արդեն մղվում են բիզնես միջավայրին, ինչը նպաստելու է իհարկե բիզնեսի կայացմանը և
ընդհանուր առմամբ տնտեսության աշխուժացմանը։ Իսկ մենք նաև չեմ ուզենա նաև առանձնացնել մի մաս, որ բնականաբար մեր Հայաստանի տնտեսության մեջ չկա տենց որևիցե իրավիճակ, որտեղ շատ քիչ են ավելի շուտ այն բիզնեսները, որոնք որ եթե դու ներդրում չես կատարում եւ այդ ներդրուման առանց այդ ներդրումի դու կարող ես գումարներ աշխատել։ Կան նմանատիպ ուղղություններ, ես ինքս պատրաստ եմ դրա մասին շատ վիճը, այսպես ասենք, բանախոսել այդ առումով, բայց կան բիզնեսներ, որոնք որ ներդրումներ են պահանջում լրացուցիչ, եւ այս իմաստով մեր բանկային համակարգը այդ սեմինարներից, որոնք որ կազմակերպում են տարբեր պրոֆեսիոնալ թե ոչ պրոֆեսիոնալ մարդկանց կողմից անգամ, նրանք նպաստելու են մեր բանկային համակարգին։ Ինչով բացատրեմ, ուրեմն այդ տտեսությունը, որի մասին մենք խոսենք, որ պետք է բիզնես միջավայր մտնեն նոր մասնակիցներ, նոր այսպես խաղացողներ, եւ այդ նոր մասնակիցները նրանք ունենալու են իրենց վաղ թե ուշ ունենալու են ֆինանսավորման, բիզնեսի ֆինանսավորման խնդիր, եւ այդ բիզնեսի ֆինանսավորման խնդիրը բնականաբար լուծվելու է բանկերի միջոցով, իսկ հաշվի առնելով այն հանգամանքը, որ 2016 թվականի արդեն մոտենում է, արդեն մենք մտնում ենք առաջին երամսյակը, այսօր շուտով կամփոփենք եւ կմտնենք երկրորդ երամսյակ, ապա հաշվի առնելով այդ հանգամանքը եւ ընդհանուր առմամբ գարնան բացումը եւ գործերի շատացումը այդ իմաստով, նրանք ինչ է լինելու, մեր բացվելու են ֆինանսավորման տարբեր աղբյուրներ բանկերում, իսկ հաշվի առնելով այն հանգամանքը, որ բանկերը պետք է համալրեն իրենց կապիտալները մինչեւ 2016 թվականի դեկտեմբերի 31-ը, որպեսզի չխախտեն 2017 թվականի հունվարի 1-ից գործող ՀՀԿԲ կողմից սահմանված ընդհանուր կապիտալի նվազագույն նորմատիվի, նվազագույն չափի նորմատիվը 30 միլիարդ դրամը, այդ համալրվող գումարները, որոնք որ ես նախկին մեր հաղորդումներում նշել էի, ուղղվելու են տնտեսություն արդեն իսկ ավելի ցածր տոկոսներով, ինչը հնարավորություն կտա ոգևորված մեր երիտասարդներին, որոնք որ ուզում են մտնել բիզնեսի միջավայր եւ նոր գաղափարներով բիզնես առաջարկեն, օգտվելու են այդ վարկային ֆինանսավորման միջոցներից եւ վարկային միջոցներից, եւ այդ իսկ պատճառով մեր տնտեսությունը բավականին զգալի տարբերություններ ունի։ Այսօր շատերը կարող են իմ հետ համաձայն չլինել, մտածելով, որ դա այդ ինչ տոկոս է կազմելու ընդհանուր տնտեսության մեջ, բայց կա մի, ես կուզենամ պատասխանել միանգամից այդ հարցին հետևյալ ձևով։ Մենք ունենք այսօր երկու տեսակի, այսպես ասած, երկու իրավիճակ, հա։ Մեկ առաջի իրավիճակ այն է, որ մենք ունենք կանգնած տնտեսություն եւ ունենք թեկուզ մի տոկոսի աճ տնտեսության մեջ։ Այդ մի տոկոսը կանգնածի համեմատ բնականաբար իկա ավելի լավ ալում, եւ յուրաքանչյուր մի տոկոսանոց կամ 2% կամ 10% աճը այսօր հնարավորություն է տալու մեզ այդ ավելի ու ավելի աշուժացնել մեր այն թեկուզ այն տնտեսությունը, որը կանգնած էր, եւ աճ չէր գրանցում։ Քանի որ պետք է մենք հաշվի առնենք, որ գոյությունի ես կողմնակից եմ այդ դրան, էներգիայի պահպանման օրենք, որը որ ասում են, որ ոչինչ չի կորում եւ մի ձևից վերափոխվում մեկ այլ ձևի, այս սկզբունքով եթե մենք առաջնորդվենք, մտածենք, կհասկանանք, որ իրոք տենց է լինելու եւ որովիցե մի բիզնեսի առաջխաղացումը բերելու է նոր աշխատատեղի ստեղծմանը, այսինքն մի ընտանիքում եւս նոր աշխատողի ավելացմանը, այդ ընտանիք եկամուտների, նոր եկամուտների մուտք գործելուն, ինչն էլ հնարավորություն կտա արդեն օգտվելու մեկ այլ ծառայություններից, որը որ նախկինում գումարի պակասի պատճառով այդ ընտանիքը չէր օգտագործում, չէր օգտվում այդ երկրորդական օրինակ ծառայություններից։ Եվ այսօր մենք եթե ուսումնասիրենք մեր տնտեսությունը եւ մեր բանկային համակարգը, ապա թե բանկային համակարգը եւ թե տնտեսությունը աշխատում ու բանկային համակարգը ավտոմատ ֆինանսավորումը այն միայն հիմնականում այն ուղղությունները, որոնք որ կապված են անհրաժեշտ ապրանքների ծառայությունների հետ, այսինքն երկրորդական ապրանքների եւ ծառայությունների ֆինանսավորումը բավականին նվազել է իր վարկավորման ծավալների իմաստով, եւ այս պարագայում դա պայմանավորված է ինչով, որ այսօր մեր Հայաստանի Հանրապետության բնակիչները, այսօր մեր քաղաքացիները հնարավորությունները, եթե նրանք ովքեր որ ունեն, առաջինը նրանք չեն ցանկանում գումարներ ծախսել երկրորդական ծառայություններից ոչ ըստ անհրաժեշտության սանդղակի ասած երկրորդական ծառայություններից օգտվել, իսկ նրանք ովքեր որ ունեն խնդիր գումարի, այսօր իրենք լուծում են իրենց իհարկե առաջին անհրաժեշտության հարցերը, որոնք որ կապված են առաջին անհրաժեշտության ապրանքների ձեռբերման կամ առաջին անհրաժեշտության ծառայությունների օգտվելուն։ Սա բնականաբար այս շղթայական շղթան է, որը որ ես
ուզում եմ ցուցադրել մեր եւ ներկայացնել մեր քաղաքացիներին, մեր ռադիոլսողներին, որպեսզի հասկան լինի, որ իրոք անգամ ամենաչնչին նվազագույն մի իրար անցումը տնտեսության մեջ դրական իմաստով կարող է բավականին իր հետևից ունենալ դրական հետևանքները։ Ինչը որ մեր տնտեսագետների մեջ շատ-շատ երեկան, որ ասում են, օրինակ կամ մեր հետեկուս քաղաքացին հերու չգնալով չդիմելով, ասենք, մասնագետների կարծիքին, իրենք ինչ են ասում, ասում են Հայաստանի Հանրապետությունում, օրինակ եթե դու չունենաս ֆինանսական լուրջ ներդրում անելու հնարավորություն, ապա բիզնես չես կարող սկսել, չես կարող ընդհանրապես բիզնես գործունեության մասին մտածել։ Կան ավելի վատատեսները, դա այն ինչ որ ասի, դա տնտեսագետների մոտեցումն է հիմնական, մի քանիսի հետ ես զրույց եմ ունեցել ու այդ բանն ենք ունեցել, այդ իրավիճակին ենք ըստ իրանց հանգել, բայց կան իսկ քաղաքացիների մոտ կան ընդհանրապես, ասենք, մոտեցումը հետևելն է, Հայաստանի Հանրապետությունում բիզնես անելը ընդհանրապես չի կարելի եւ անգամ վտանգավոր է, որովհետեւ դու բիզնես եթե սկսում ես, անել դա ֆինանսական միջոցներով, վարկային ֆինանսական միջոցներով, ինչը արդեն բարձր տոկոսներ են եւ այլ եւ այլ։ Սա մենք շատ ավելի մանրամասն կքննարկենք բանկերի հատվածի հետ կապված մեր հաղորդման երկրորդ կեսին։ Մենք վերադառնում ենք ստուդիա, եթերում բանկային գաղտնիք հաղորդաշարը եւ նրա մշտական վարող Արման Մանխասյանը։ Մեր առաջին հատվածում ես ողջունում եմ մեզ նոր միացած ռադիոլսողներին եւ հիշեցնեմ, որ մեր առաջին հատվածում հաղորդման խոսեցինք Հայաստանի Հանրապետությունում տարբեր երիտասարդների, պրոֆեսիոնալների կողմից կազմակերպվող սեմինարների մասին, որոնք որ նպաստում են երիտասարդների կամ քաղաքացիների մոտ բիզնես գործունեության զարգացումը, հավատք դեպի իրենց հնարավորությունները, ուժերը եւ ուժերի ու հնարավորությունների ռացիոնալ օգտագործումը, ինչը մենք տրամաբանական շղթայով ներկայացրեցինք, որ բերելու են 9 պաստ Հայաստանի Հանրապետության տնտեսությանը, քանի որ ստեղծվելու են նոր բիզնեսներ, նոր գաղափարներ եւ բանկերն էլ ունենալով հնարավորություններ էժան վարկավորման կապված կառավարական կապիտալի համալրման ուղված գումարների մասով, նրանք պետք է որ զարգացման նոր թափ, նոր ալիք, թեկուզ փոքր, բայց հաղորդեն մեր տնտեսությանը։ Եվ մենք խոսեցինք, որ ֆինանսավորման տեսանկյունից բանկերի պետք է մենք հիմա շարունակելով մեր հաղորդման առաջին մասի միտքը խոսում ենք, պետք է խոսենք ֆինանսավորման մասին, որը որ իրականացնում են բանկերը Հայաստանի Հանրապետությունում վարկավորման տեսանկյունից եւ մեր քաղաքացիները, որոնք որ չեն հավատում, որ կարելի է օրինակի համար Հայաստանի Հանրապետությունում բիզնես սկսել եւ այդ բիզնեսը տա իր դրական արդյունքները, հետևանքները։ Այս իմաստով բանկեր, տնտեսության ֆինանսական միջոցների ներարկողները եւ տնտեսություն, բանկային համակարգի սպասարկողները, բանկային համակարգին կյանք ու ուժ ու տվողը, երկու տարբեր բևեռների, երկու կողմերի ավելի շուտ մարդիկ կամ կազմակերպություններ, որոնք որ պետք է իրագործեն ինպաստ բոլորի։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք մի փոքր խնդիր, որ Հայաստանի Հանրապետության բանկային համակարգը ինքը կանգնած չի բիզնեսի կողքին, բիզնեսը նպաստելու նպատակով, այլ կանգնած է իր առաջնահերթ իր ռիսկերը նա դնում ու իր ռիսկերը, ռիսկերից լիովին խուսափելու համար իրեն ապահովագրումը ոչ թե օրինակի համար 100%-ով, այլ ապահովագրումը 200-ից 300% տոկոսով, ասենք, խոսքը չի գրում նրա մասին, որ գրավը վերցնում 100,000 պայմանական միավոր արժեքով գույք, որի դիմաց վճարումը, ասենք, վարկավորումը 10-20,000 միավոր, այլ խոսքը զգնում է նրա մասին, որ ընդհանուր առմամբ մեր բանկային բիզնեսի պատասխանատուները իրենք առաջնահերթությամբ հաշվարկում եւ գնահատում են իրենց ռիսկերը կապված տնտեսությանը վարկավորելու առումով։ Դա բնական է եւ տրամաբանական է, տենց էլ պետք է լիներ, որովհետեւ յուրաքանչյուր բիզնեսմեն, յուրաքանչյուր բիզնեսի ներկայացուցիչ չի ուզում իր ներդրած գումարները կամ բիզնեսը ունենա անհաջողություններ։ Բայց այսօր մենք պետք է հետևենք նաև հասկանանք, թե ինչ է կատարվում մեր տնտեսվարող սուբյեկտների մոտ։ Օրինակի համար մենք շատ ողջունում ենք եւ մեր կարծիքն եմ հայտնում, որ Ագբա բանկ, եթե չեմ սխալվում, ուներ նմանատիպ նախաձեռնություն, ինքը համատեղ
դասընթացներ էր իրականացնում և իր տնտեսվարող սուբյեկտ հաճախորդներին դասընթացներ էր իրավիրում, որպեսզի ավելացնին դրանց մոտ բիզնես վարելու գիտելիքները։ Սա իր հերթին շատ ողջունելի է, բայց ցավոք սրտի դա անտրամաբանական է։ Անտրամաբանական է այն իմաստով, որ տեսեք ինչ է տեղի ունենում։ Մեր տնտեսվարողները և մեր քաղաքացիները ընդհանրապես մտածելակերպով բավականին հեռու են։ Հիմա բանկ, որը որ ուզում է իր տնտեսվարող սուբյեկտին, իր մոտ ստացած վարկառուին, սատար կանգնի և սովորեցնի դասընթացներ կազմակերպի, սովորեցնի բիզնեսը վարելու։ Եվ ունենք տարբեր մասնագիտացված կառույցներ, որոնք լավ բավականին պրոֆեսիոնալ ձևի կարող իրականացնում են նմանատիպ դասընթացներ։ Եվ այստեղ ամենահետաքրքիրն ու անտրամաբանական այն է, որ մեր տնտեսվարողները այս իմաստով բանկերի կազմակերպված միջոցառումներին մասնակցում են, իսկ այն մասնագիտական գիտելիքները, որոնք որ նրանք պետք է ստանան, որտեղ դա տևում է ունենք ավելի երկար ժամանակ, ավելի հստակ ու կոնկրետ հարցերի պատասխաններ կարող ես դու ստանալ, քան ունենք բանկերի կողմից կազմակերպված, որտեղ բանկերը խոչ չեն անում 3 ամիսանոց կամ 6 ամիսանոց դասընթացներով չեն ուսումնասիրում բոլոր բնագավառները, ասենք թե հարկային վարչարարություն, թե օրենսդրական վարչարարության իմաստով, թե տարբեր տեսակի վարչարարական, ասենք խնդիրներ են լուծում։ Բնականաբար դրանք որոշակի հատվածներ են բիզնեսի ընդհանուր գիտելիքներ, ընդհանուր կանոններ են տալի, բայց կան մասնագիտացված կառույցներ, որոնք որ դասընթացներ են կազմակերպում, հենց նույն հաշվապահական վարչարարությունը հասկանալու իմաստով նպատակով կան, որոնք որ բիզնեսի զարգացման, մարքեթինգի զարգացման, ասենք մարքեթինգի հետ վերաբերող դասընթացներ։ Սակայն մեր տնտեսվարողները չեմ կարող բացատրել ինչի դա իմ համար հենց հանելուկ է, նրանք չեն մասնակցում այն դասերը, այլ դիմում են, ասենք, բայց հաճույքով գրում են բանկի կողմից կազմակերպված։ Եթե մեկը կլին, որ կասի, նա գիտես, այնտեղ վճարովի է, այնտեղ անվճար է, բնականաբար ես կհամաձայնեմ, որ անվճարը միշտ էլ մեր քաղաքացիներին և յուրաքանչյուր երկրի քաղաքացին ավելի ձգտում է, ավելի քաշող է և ձգտում ունեն գնալու անվճար մասնակցություն գիտելիքների ստանալու։ Սակայն այստեղ կարևորը գաղափարը այն է, արդյոք ինչի մենք պատրաստ ենք վճարել մեր բիզնեսը զարգացնելու համար որոշակի գումար, որպեսզի մեզանից ավել գիտելիք իմացող մարդը մեզ սովորեցնի այն գիտելիքը, որը կարող է նպաստել մեր բիզնեսի զարգացմանը։ Եվ այս իմաստով բանկերը ստանձնել են իրենց չվերաբերող, իրենց հետ կապ չունեցող որոշակի պարտավորվածություն իրենց հաճախորդների մեջ, իրենց հաճախորդներին ներկայացնել բանկային գիտելիքներ։ Սա բավականին մարդկանց համար շատ մարդկանց համար շատ բավականին լավ են դիտարկում, ասեմ, նրանցից մեկն էլ ես եմ, բայց եկեք ժողովուրդ մի պահ կանգնենք, բանկի ֆունկցիան քեզ բիզնես սովորացնելը չէ, բանկի ֆունկցիան քեզ վարկավորելն է, բանկի ֆունկցիան քեզ նպաստելն է քո բիզնեսի այդ տոկոսներով կամ այն ֆինանսավորման միջոցներով կամ այն աղբյուրներով, որոնք որ ինքը տալիս է քո բիզնեսի զարգացմանը։ Դու ես քո բիզնեսի տերը, դու ես քո բիզնեսը զարգացնողը։ Եվ այս իմաստով բանկերը արդեն կարծես թե Հայաստանի Հանրապետությունում հաստատվում է ամբողջապես, սկսում է հաստատվել այն հանգամանքը, որ բոլորը զբաղվում են լրիվ իրանց հետ կապ չունեցող գործունեությամբ, բոլորը բացարձակապես։ Եվ սա է այն խնդիրներից մեկը, որ մեր տնտեսությունը այսօր ունի, ապա այս պարագայում ես առաջարկում եմ, կոնկրետ լուծում եմ առաջարկում, եկեք տնտեսվարողներ, եկեք բանկեր, հասկանանք, եթե բանկը կազմակերպում է սեմինար, բայց օրինակի համար ժամկետանց վարկառուի նկատմամբ կիրառում է տուգանք, որը հասնում է մինչև օրինակի համար 72% տարեկան կամ հասնում է 100% տարեկանին կամ եւ այլն ավելի ահռելի պես թվերի էլ կան հասնող տուգանքներ, ապա նպատակը եւ իմաստը մեր այդ սեմինարը անելու եւ նպատակը ու իմաստը այդ մեր բիզնեսմենի այդ սեմինարին մասնակցելու։ Չէ՞ որ մենք խնդիր ունենք այսօր, մեր խնդիրը կանգնած այն, որ տնտեսությունը կանգնած է, վաճարկները պակասել են, համապատասխանաբար տնտեսվարող սուբյեկտների մոտ առաջացել են որոշակի ֆինանսական դժվարությունները։ Ֆինանսական դժվարությունները չեն առաջացել այսօր մեր գլխավոր համար մեկ խնդիրը այն չի, որ բիզնեսմենները բիզնես վարելու, աշխատաժամանակը կառավարելու խնդիր ունեն։ Այսօր մենք ունենք մի բան, մենք ունենք տնտեսության ընդհանուր կանգ, այսինքն ծավալների փոքրացում։ Բանկեր, մենք պետք է նպաստենք մեր տնտեսությանը այդ իմաստով, ոչ թե սեմինարներ անելով։ Սեմինարներ կարող ենք անել, դա ողջունել է միայն ու միայն, բայց եկեք կանգնենք ու անենք այն սեմինարները, որոնք որ իրենց գոնե անհրաժեշտ են, կամ սեմինարի փոխարեն եկեք տուգանքի մասը հլը փոփոխեք, տեսեք, որ այդ տնտեսվարողը ինչ ավելի
լավ է իր բիզնեսը կազմակերպելու կամ ավելին ասեմ, ինչպես է ոտի վրա մնալու, ոչ թե ասենք հենա այդ տուգանքների ահռելի չափերի պատճառով բիզնեսը կորցնելու կամ իր անձնական ունեցվածքը կորցնելու, հետո էլ որոշելու է թողի լքի Հայաստանը, գնա ասենք այլ երկրների համար օգուտ ստեղծի։ Եվ ամենակարևոր գաղափարը, որ ես կուզենամ մեր հաղորդման ավարտին ասել, հասցնել մեր ժողովրդին, որ պետք է մենք գիտակցենք, որ յուրաքանչյուրիս ձեռնարկած գործը, յուրաքանչյուրիս մասնագիտությունը, որով մենք աշխատում ենք, մենք դրանով արժեք ենք ստեղծում։ Եվ պետք է մենք ֆիքսենք, որ այն արժեքը, որը ստեղծում է մեր քաղաքացին, ինքը պետք է մնա Հայաստանում։ Այսինքն յուրաքանչյուր մեկ անձը, որը որ ստեղ բիզնես է կորցնում, որովհետև տուգանքներն են բարձր, կամ օրինակի համար տարածքի վարձակալությունն է բարձր, օրինակի համար հարկերն են բարձր եւ այլն, այդ արժեքը ինքը տեղափոխում է, այսինքն պակասում է այդ քանի չափով, պակասում է այն արժեքը, որը որ ստեղծվելու էր Հայաստանի Հանրապետությունում։ Եւ այս իմաստով մենք պետք է խորը նայենք եւ խորհուրդ կտամ թե մեր կառավարությանը, այսինքն յուրաքանչյուր անձի, ով որ Հայաստանի Հանրապետության մնում է, մտածենք նաև այդ ուղղությամբ, որ յուրաքանչյուր մեկ անձին վնասելը բիզնեսի տեսանկյունից, հա, բանկեր, տոկոսները բարձր տալով, վարձատուներ, վարձավճարները չիչացնելով կամ բարձր վարձավճարներ պահանջելով, թե հարկային, ասենք, որոշակի ինչ-որ տարբեր տեսակի միջամտություններով դու չես նպաստում մեր արժեքների բարձրացմանը, դու նպաստում ես մեր արժեքների կրճատմանը։ Եվ այս թող մտքի վրա էլ մենք ավարտենք մեր այսօրվա հաղորդումը և կհուսանք, որ մեր տնտեսությունը և մեր այս երիտասարդների, պրոֆեսիոնալների նախաձեռնությունը միայն ու միայն կնպաստեն մեր երկրի կայացմանը, զարգացմանը ու տնտեսության աշուժացմանը, ինչի կարիքը այսօր մենք մեր երկիրը ունի։ Շնորհակալություն, որ դիտում եք մեր հաղորդումները, շնորհակալություն, որ լսում եք մեր հաղորդումները, և դուք մեզ հետ եք։ Կարծում եմ, որ մենք պետք է ևս մեկ անգամ հիշեցնել, որ ձեր բոլոր հարցերին ես սիրով պատրաստ եմ պատասխանելու, եթե դուք միայն զանգահարեք մեր ստուդիա 060-44-72-73 հաղորդումը համարով և ուղեք ձեր հարցերը։ Շնորհակալություն, կտեսնենք հաջորդիվ։